Հարգելի հայրենակիցներ, ես հիշը Բաբ Կենթոնյանն այսօր ոչ լեզվակռիվ էր ուզում, ոչ էլ նյարդայնանալ, բայց հենց իր հարգելի հայրենակիցներին ուղված խոսքը բերանում մնաց, երբ մի կաթիլ մեղրի պես պայթեց նիստը։ Մեկը հարձակվում է, մյուսը փորձում բաժանել, այդպես էլ չի հասկացվում, ով ինչ է անում ու ինչի համար։ Խորհրդարանում մթնոլորտն առավոտից էր լարված, հայտարարագրման հարցն էր արտահերթի օրակարգում, զուգահեռ հայտարարություններ էին հնչում ցեղասպանության թեմայով։ Պատգամավորները հասցնում էին իրար մեղադրել, որ ուժն է փորձել ցեղասպանության հարցը հանել հայկական օրակարգից, ով է ավելի սերտ շփվել թուրքերի հետ։ Նախ Գեղամ Մանուկյանը պատասխանեց իշխանական խմբակցության ղեկավարի նախորդ օրվա ելույթին, թե ոչ թե ՔՊ-ն, այլ նախկիններն են անցյալը ուրացել։ Կյանքը ինչ հետաքրքիր բան է։ Ամբողջ կյանքը դաշնակցության շարքերում քո զինակից ընկերների հետ պայքարես հանուն մարդկային արդարության, ցեղասպանության միջազգային ճանաչման։ 2006-ին Ստամբուլում Էրդողանի ներկայությամբ քո ժողովրդի պահանջները բարձրաձայնես։ Միակ հեռուստաընկերությունը ղեկավարեց, որ ֆուտբոլային դիվանագիտության դեմ էր խոսում, որը ահազանգել էր Տիտեռնակաբերդ լույսերն անջատելու, հետո ահազանգել էր ֆուտբոլի մեր զինանշանի վրայից ֆեդերացիայի Արարատի հանելու, որը պարզվավ թյուրիմացության հետևանք է, ու կան այստեղ քեզ մեղադրեն այդ ամեն ինչի մեջ։ Լավ էլի։ Գոնե այդ մեկը չէ։ Ինձ թվում է, որ եթե անգամ Գեղամ Մանուկյանը գոյություն չունենար, կարելի կլիներ նրան հորինել, որպեսզի ինքը գա եւ այսօր այստեղ ունենա այն ելույթը, որը ունեցավ, եւ հատկապես անի այն արտահայտությունը, որը արեց։ Արարատի մասին Մանուկյանի դիտարկումներ հատկապես գրավել ՔՊ ֆրակցիայի ղեկավարի ուշադրությունը։ Արարատը Հայաստանի հավաքականի մարզաշապիկից թյուրիմացաբար է անհետացել։ Ո՞նց կարա Արարատը թյուրիմացաբար, այսինքն Արարատը այդքան նսեմացնում եք եւ նսեմացրել եք, որ դուք փաստորեն համարել եք, որ Արարատին կարելի է թյուրիմացաբար դուրս թողնել Հայաստանի հավաքականի մարզաշապիկից։ Հիմա մենք ենք Արարատը ուրանում, թե դուք ժողովուրդ։ Հետո Կոնջորյանին հետաքրքրում էր, որտեղ է ծխում Գեղամ Մանուկյանը ամեն ելույթից հետո, խորհրդարանի ներսում թե դրսում։ Հիշեցին, որ Գառնիկ Դանիելյանին մի անգամ ոստիկանները հենց ազգային ժողովի շենքում են տուգանել այս առիթով։ Այսինքն ոստիկանին դիմելը տենց բան ոչ վայել գործողություն է ուզում հասկանում։ Ես չգիտեմ պրոստը դուք ում եք ծխում, ես կյանքում ծխած չկամ, բայց ուզում եմ ասեմ դուք նորից ձեր դա լեզվամտածելակերպ է, այսինքն ոստիկանին դիմելը մի ինչ որ արարքա, որը պետք չի անել։ Այո, ոստիկան պետք է կանչենք, անկախ նրանից թե ում է վերաբերում։ Կանչում ենք, լավ չեք նայում, ասում եմ։ Ընդդիմությունը հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցին ընթառաջ մտադիր է ուրացման համար պատիժ նախատեսող նախագիծ բերել։ Սա մի օրինագիծ է, որի մի կողմում ազգային հիշողությունը եւ արժանապատվությունն ու ինքնությունն է, մյուս կողմում հայ ժողովրդի ու հայ ազգի թշնամիներն են։ Ես կարծում եմ առաջիկայում ընտրության հնարավորություն պետք է ունենա յուրաքանչյուրը եւ առաջին հերթին քաղաքական այն մեծամասնությունը, որ այսօր որոշումներ է կայացնում Հայաստանի Հանրապետության անունից։ Հուսամ այդ քննարկումների ընթացքում գերակշիռ մասը կպաշտպանի ազգային արժանապատվությունը։ Այս նախագիծն ըստ Իշխան Սաղաթելյանի, որ հունից հանեց իշխանականներին։ Իրենց այս պահվածքը, այս շաբաթվա լարվածությունը, այս ուրացման ֆոնին ցեղասպանության 10-րդ տարելիցի նախ օրերին պայմանավորված է դրանով ու նաև այն հասարակական, քաղաքական, հանրային արձագանքը, որ կա ցեղասպանության թեմայով ու իրենց հստակ ուրացման քաղաքականությամբ։ Մենք օրենքի նախագիծը վերել ենք խորհրդարան, որպեսզի ինքը դառնա քննարկման առարկա։ Առաջիկա 1 ամսվա ընթացքում բոլորին հայտնի կլինի օրվա քաղաքական ուժի ուրացման քաղաքականությունը, եթե իրենք կողմ չքվեարկեն։
Հարցը, որ բարձրացնում է ընդդիմությունը, մեր օրենսդրությամբ վաղուց կարգավորված է, ասում է Ալեն Սիմոնյանը, որին ընդդիմադիրները մեղադրում են իրավիճակը սադրելու համար։ Դե դուք ձեր մեջ ներքին վեճ ունեք դաշնակցականներով Հայաստան դաշինքի մնացած անդամներն պլեն են ընկել այս խոսակցության։ Նստեք։ Ինչի՞ չանեմ։ Նստեք։ Կանգնի, մինասը։ Դու նստած մնա այդտեղ։ Լավ, մանգապարտեզ չի, հանգիստ, բան նստի։ Նախ դույով խոսա, երիտասարդ, լսի, դույով խոսա, լսում ես, նստի տեղը, հանգստացի, ինչ ձևի խոսում է նույնը ստանում է պատասխան, դու էլ կանգնած մնա խես նստում։ Ազգային ժողովի նախագահի պարտականությունների մեջ մտնում է բնականոն աշխատանքը ապահովել։ Շատ հաճախ այդ բնականոն աշխատանքը ապահովելու համար պետքա տարբեր ձևերով իրավիճակը իջացնես լարվածությունը կամ հարվածը քո վրա վերցնես կամ ինչ որ ձևով այդ լարվածությունը ուղղորդես մեկ այլ ուղղությամբ։ Ընդդիմությունն օրակարգ չունի, ասում է Սիմոնյանը, գալիս, գնում են, նիստերին մեկ մասնակցում են, մեկ չէ, այսպիսով ասում է, փորձում են իրենց գոյությունն արդարացնել։ Գալ կնոպկա սխմելը սենյակից դուրս գալ, ինչի համար է արվում։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանը իմ ունեցած տեղեկությունով ջղայնացել է վրա նրա ասել է քիչ եկեցում նիստերի, որ հարց բարձրանա մանդատից զրկելու կամ եթե դա էլ տեղի չի ունեցել, առնվազն աշխատավարձ ստանալու համար եւ նիստի չգալու համար գալ կոճակը սխմել եւ տեսեք, օրվա մեջ կարող լինի 2 անգամ գրանցում, դահլիճում չլնեն, հենց ասում եմ գրանցումա որպեսի, սենց կգան, սենց կսխմում են, սենց կամազ դուրս։ Խնդիր է, որ նորմալ ընդդիմություն չունենք, ասում է խորհրդարանի խոսնակը, սա իշխանությանն էլ է լճացման տանում։ Հերմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։